37 տարեկանում կյանքից հեռացել է կինոռեժիսոր, սցենարիստ Մարիա Սահակյանը։ Նա ծնվել է Երևանում, մեծացել Մոսկվայում, ֆիլմեր նկարել Ռուսաստանում և Հայաստանում։ Մարիան հեղինակային ֆիլմեր էր ստեղծում, որոնցում հաճախ արտացոլում էր իր մանկության, հետո ընտանիքի արտագաղթի դեպքերն ու դրվագները։ Մասնագետները հետո կգրեն, խորապես անձնական այդ ֆիլմերի հեղինակը չէր գնում ոչ մի կոմերցիոն գործարքի կամ կոմպրոմիսի, չափազանց պահանջկոտ էր թե իր, թե մասնագիտության հանդեպ։ Նրա առաջին ֆիլմը դիպլոմային աշխատանքն էր կինոյի համամիութենական ինստիտուտն ավարտելիս, այդ և հաջորդ կինոկտավները մրցանակներ էին ստանում միջազգային կինոփառատոններում։ Հրաժեշտ, Փարոս, ես չեմ, Էնտրոպիա ֆիլմերը Մարիա Սահակյանին ճանաչում բերեցին։ Ես գիտեմ, ինչն է ինձ երջանիկ դարձնում, դա կինոն է, մի հարցազրույցում խոստովանել է ռեժիսորը։ Նրա կինոնախագծերը յուրատեսակ դիտարկումներ ու հետազոտություններ էին։ Փոքրինչ բարդ կամ պարզապես հեղինակային հայացքով նա նկարում էր մարդկային տարբեր հարաբերությունների չարի ու բարու, պատերազմի ու խաղաղության մասին։ Իմ երազանքն է աշխատել Հայաստանում, ոչ մի տեղ չգնալով։ Մարիա Սահակյանը ընտանիքով տեղափոխվել էր Հայաստան։ Արվեստագետի ճանապարհին բազմաթիվ ծրագրեր կային։ Նա երազում էր վաղուց արդեն ծանոթ բաներին կինոյի միջոցով նայել նորովի կամ ուղակի այլ տեսանկյունից։